Ազգային բարերար Սամվել Կարապետյանի ուշադրության կենտրոնում մշտապես եղել է մշակույթը, որպես ազգային ինքնության պահպանման ու զարգացման հիմնասյուն։ Տարիների ընթացքում իրականացվել են տարբեր մշակութային ծրագրեր, կատարվել են միլիոնավոր ներդրումներ։ Միայն 2019 թվականին 250 հազար եվրո նվիրատվություն է տրամադրվել Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբին։ Այս աջակցությունը նոր թափ է հաղորդել նվագախմբի ծրագրերի իրականացմանն ու ստեղծագործական գործունեության ընդլայնմանը։ Ավելի վաղ 2014 թվականին Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի նախաձեռնած Cartoon Non-Stop եւ Հայֆիլմ Non-Stop ծրագրերը դարձան իրականություն Տաշիր բարեգործական հիմնադրամի եւ Սամվել Կարապետյանի հովանավորությամբ։ Տարիներ շարունակ Արցախի ձայնը լսելի է դարձել աշխարհին դարձյալ Սամվել Կարապետյանի շնորհիվ։ Շատ կարևոր էր հենց Արցախի տաղանդավոր երեխաներին ցուցաբերված աջակցությունը Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից, որովհետև 88-ից ի վեր աշխարհում ձևավորվել էր հակամարտող, պատերազմող Ղարաբաղի կերպարը։ Եվ շատ կարևոր էր հենց Արցախի ձայնը հասցնել աշխարհին, ուղղակի և անուղղակի իմաստով։ Ես շատ շնորհակալ եմ Տաշիր հիմնադրամին և անձամբ պարոն Կարապետյանին, որտեղ դա շատ կարևոր գործ եմ համարում։ Ազգային արժեքների, մշակույթի պահպանմանն ու զարգացմանն ուղղված ներդրում էր նաև Արցախում մարզամշակութային կենտրոնի կառուցումը։